Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրեր իրականացման գրասենյակ հողակին հսկողական համար 6 ներկայացնել տեղեկատվություն Կոնդ թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց մրցույթի երկրորդ փուլի մեկնարկի նախապատրաստական աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես քաջատեղյակ են քաղաքաշինության կոմիտեի կողմից հայտարարված Կոնդ թաղամասի միջազգային բաց մրցույթի առաջին փուլի արդյունքները ամփոփված են եղել, առանձնացված 7 աշխատանքները արդեն պետք է մասնակցեին մրցույթի երկրորդ փուլին, և երկրորդ փուլի հայտարարությունը արդեն պաշտոնապես հրապարակվել է ապրիլի 30-ին։ Մի փոքր առաջ անցնելով նշեմ, որ նախատեսված է, որ երկրորդ փուլի ամփոփումը պետք է կայանա վերջնաժամկետ է սահմանված հոկտեմբերի 1-ը, և ենթադրվում է, որ արդյունքները պետք է ամփոփվեն և գնահատվեն մինչև դեկտեմբերի 20-ը, այսինքն տարեվերջի դրությամբ ըստ պաշտոնական տեղեկատվության ենթադրվում է, որ մրցույթի արդյունքները պետք է հաղթողները հրապարակված լինեն։ Սա այս պահի դրությամբ առկա տեղեկատվություն է։ Շնորհակալ եմ Տիկին Բաբայան։ Դե հաշվի առնելով, որ այս գործընթացը 2021 թվականից է սկսել, երևի թե այս ժամկետները տարօրինակ չպետք է թվան, բայց կարծում եմ, որ մի փոքր անտրամաբանական երկար է տևում այս ամենը, և գոնե մենք կարող ենք ունենալ, այսպես ասած, հավանական հաղթողներին, խնդրենք մեր գործընկերներին որոշակի ինֆորմացիա տրամադրեն, որ կարողանանք սկսել աշխատել նախագծի վրա, ներդրողներին փորձել ներգրավել, որովհետև ժամանակը գնում է, այդ անվերջ չի։ Այս քաղաքական պաշտոնների ժամանակն էլ շատ սահմանափակ է, այս ժամանակում կամ հասցնում ես մի բան անել, կամ չես հասցնում, և այդ անվերջանալի մրցույթների տրամաբանությունը չեմ կարողանում հասկանալ։ Միանշանակ այո, համամիտ եմ, քանի որ իմ նոր նշանակման հետ կապված ես անձնապես չեմ դեռևս հասցրել քաղաքաշինության կոմիտեի գործընկերների հետ այս կոնկրետ ծրագրի հետ կապված հանդիպել, քննարկել, զրուցել, և այո, մենք կփորձենք հնարավորինս մեծ մասսայականություն ապահովելու հարցը առաջ քաշել, որովհետև դա չափազանց կարևոր է, հատկապես միջազգային մրցույթների ժամանակ գոնե դիմելիություն և այսինքն թեկնածուներ ներգրավելու և այլն հարցերը, դա շատ լավ ընդունված պրակտիկա է միջազգային ասպարեզում նույնպես։ Միանշանակ Տիկին Բաբայան, բայց մենք արդեն տարուց ավելի, եթե ոչ ավել, ունենք տենց 7 ընտրված սուբյեկտ, ովքեր որ պետք է անցնեն երկրորդ փուլ, չոր տենց շատ երկար ա տևում այս երկրորդ փուլը, էլի չասեմ, որ առաջին փուլն էր շատ երկար տևում, անդրամաբանական շատ երկար, և չգիտեմ, միգուցե այդքան աշխատանք կար անելու ամեն մեկի մասով, բայց համենայն դեպս մենք չենք ուզում, չէ, վերջնական մանրամասն նախագիծ այս մրցույթի տրամաբանությամբ, այլ ուզում ենք կոնցեպտուալ առաջարկ որոշակի մակարդակով, այսինքն չենք գնում կոնստրուկտորական մասերն էլ պահանջում ես մարդկանցից, ենթադրում եմ, մենք ուզում ենք կոնցեպտի նախագիծ, եթե չեմ սխալվում։ Այո, այս փուլում հայեցակարգի մասին է խոսքը գնում, եթե թույլ կտաք, ես մանրամասն Բաբայան, պետք է խնդրեմ մի քիչ այս բոլոր բանը, անկախ նրանից, որ մարմինն է կազմակերպում, քանի հոգի մարդ է ներգրաված, հիմա քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերներին է վստահաբար դժվար, որովհետև ահռելի ծավալի մի հատ ջուրի է հավաքված, շատ երկար է քննարկում, չգիտեմ, միգուցե այլ պատճառներ, բայց ամեն դեպքում այս յուրաքանչյուր հարց նամանավանդ Երևան քաղաքին վերաբերող, դա առաջին հերթին մեր պատասխանատվությունն է, և ժամկետները նույնպես մեր պատասխանատվությունն է, եթե ստանում ենք առաջարկ, շատ ուրախ ենք, մեծ հաճույքով բոլոր գործընկերների հետ այդ առաջարկով կխոսենք, եթե չենք ստանում առաջարկ, միգուցե գործընկերներին արդեն միջազգային տարբեր, այսպես ասած, դեվելոպերական ընկերություններին կխնդրենք իրենք տան առաջարկ։